Լիտվայի Հանրապետության առաջին այցի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է տեղի հայ համայնքի ներկայացուցիչների հետ, պատասխանել հարցերին, անդրադարձել հայ-իրանական հարաբերություններին։ Մենք խոշոր նախագծեր ունենք Իրանի Իսլամական Հանրապետության հետ, եւ մենք նախագահ Ռայսի հետ իմ քննարկումների ժամանակ ես խնդրել եւ առաջարկել եմ, որպեսզի մենք այդ նախագծերը իրականացնենք։ Մասնավորապես կառուցվում է դեպի Իրան երրորդ էլեկտրագիծը, բարձրավոլտ, որը կառուցում է իրանական ընկերություն, եւ մենք անդադ մեր գործընկերներին խնդրում ենք հնարավորինս արագ այդ էլեկտրագիծը կառուցի։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է նաև Հայաստանում նոր աշխատատեղերի ստեղծմանը կառավարության առաջնահերթություններին։ Հիշեցրել է, Հայաստանը վերջին 2 տասնամյակում առաջին անգամ փայաբաժին ունի Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում, հանքարդյունաբերական ամենախոշոր ընկերությունում։ Առաջիկա տարիներին մինչև 5000 աշխատատեղ կստեղծվի։ Հույս ունենք, որ մեր փայաբաժինը ժամանակի հետ կավելանա։ Սա ուղղակի փայաբաժնի արքուվաճառ չի, սա մի մեծ ներդրումային ծրագիր է, եւ այդ ներդրումային ծրագիրը իրականացվելու է կառավարության աջակցությամբ եւ մասնավոր ընկերության կողմից։ Այսօր երբ որ Հայաստանի արտահանման կառուցվածքը ուսումնասիրենք, կտեսնենք, որ մի հսկայական մասը ուղղակի խտանյութ է, այսինքն խտանյութ, որը օրինակ Եվրամիությունն է հիմնականում արտահանվում, որտեղ դրանից ձուլում են պղինձ։ Մենք ուզում ենք, որ Հայաստանում պղնձաձուլարան ստեղծվի։ Իրան-Հայաստան ավտոճանապարհի Որոտանի հատվածը շրջանցելու համար Իրանը կարող է մասնակցել Տաթևի ճանապարհի կառուցմանը։ Իրանական Մեհր լրատվական գործակալությունը հաղորդել է, որ Իրանի տրանսպորտային ենթակառուցվածքների զարգացման կազմակերպության գործադիր տնօրենն այցելելու է Հայաստան Տաթևի այլընտրանքային ճանապարհի նախագծին ծանոթանալու։ Նախատեսված է, որ Հայաստանում քննարկվելու է Տաթևի ճանապարհի կառուցմանը Իրանի մասնակցության հարցը։ Հայաստանի կառավարությունն ավելի վաղ հայտարարել էր Տաթև Աղվանի ճանապարհահատվածի կառուցման մասին, որը հնարավորություն կտա շրջանցել Գորիս-Կապան ճանապարհի Որոտանի հատվածը։ Մեկնարկել է նաև Տաթև-Լծեն ճանապարհի շինարարությունը, որով էլ հնարավոր կլինի շրջանցել Տաթևի ոլորանները, այն ավելի հարմար է լինելու մեծ բեռնատար մեքենաների երթևեկության համար։ Արարատի մարզի Արաքսավան համայնքը շուտով ոռոգման ջուր կունենա նաև բարձրադիր հատվածներում։ Համայնքում նոր պոմպակայան է կառուցվում։ Պոմպակայանը տեղադրվելու է Հովտաշեն Արաքսավան սամանային գլխամասում, եւ 500 մետր երկարությամբ փողովակաշար անցնելու է դրենաժով մեր սամանային հատվածում, ինչը ոռոգելու է 60 հեկտար հողատարածք, որը 30 տարիների ընթացքում ընդհանրապես ոռոգում չի իրականացվել։ Համայնքին ֆինանսապես 3 հողակից են օգնում պետությունը, Ճապոնիայի դեսպանատունն ու Եվրասիա հասարակական կազմակերպությունը։ Մշակեցինք համատեղ ծրագիրը, դիմեցինք Ճապոնիայի դեսպանատանը եւ ստացանք դրամաշնորային աջակցություն։ Ֆինանսավորումը կազմել է 61 միլիոն դրամ, որից 80%-ը, 42 միլիոն դրամը ֆինանսավորումը տրամադրում է Հայաստանի Հանրապետությունում Ճապոնիայի դեսպանատունը։ Մոտ 7 միլիոնի կարգի ֆինանսավորում տրամադրում է հասարակական կազմակերպությունը։ Արաքսավանը Արարատի մարզի միակ համայնքը չէ, որտեղ իրականացվող սուբվենցիոն ծրագրերն առնչվում են ոռոգման ջրի խնդրին։ Ընթացքի մեջ գտնվող 11 ծրագիր կա, որի ավարտին որոշ չափով ջրային ռեսուրսները օպտիմալ կօգտագործվեն։ Մյուս համայնքներում ներ համայնքային ցանցերի ոռոգման վերանորոգման ծրագրերն իրականացվում, շուրջ 11 ծրագիր ունենք այդպիսին, որոնք բոլորն էլ գրեթե ընթացքի մեջ են։ Կառուցվում է նաև տարիների ընթացքում շարքից դուրս եկած 580 մետր երկարությամբ ոռոգման ցանց։ Լոռու մարզի Քոաֆ Սմարտ կենտրոնում անցկացվող գյուղական համայնքների զարգացում թեմայով երկրորդ համաժողովին Հայաստանի տարբեր մարզերից եւ Արցախից ժամանած ձեռներեցները ներկայացրել են իրենց ծառայություններն ու արտադրանքը, առաջարկել նոր գաղափարներ։ Խելացի կառավարում կայուն աշխատատեղեր, կանաչ ապագա գյուղատնտեսության համար, սոցիալական վերականգնումը որպես համայնքի զարգացման նախադրյալ։ Քննարկումները ծավալվել են 4 պանելային թեմաների շուրջ։ Համաժողովի նպատակն է բացահայտել եւ ներկայացնել գյուղական համայնքների զարգացման լավագույն փորձը, քննարկել խնդիրները, հաղթահարել ուղիները եւ ստեղծել հավանական համագործակցության հիմքեր։ Մենք ըստերից դուրս կգանք ամենայն դեպս նոր պատկերացումներով, միգուցե գաղափարներով, միգուցե նաեւ որոշակի մտահոգություններով, թե որտեղ են դանդաղում կամ որտեղ են թերանում։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի դեկտեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինը բարձրացել է 0.32%-ով եւ կազմել բարելի դիմաց $79.53։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի նոյեմբերի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն աճել են 0.20%-ով եւ կազմել բարելի դիմաց $76.03։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հոկտեմբերի 4-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 485 դրամ 24 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 563 դրամ 27 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 6 դրամ 65 լումա։